Բարև ձեզ հայրենակիցներ, այս գտնվում ենք Բրբանկում 245 East Olive Avenue, այս շենքում Ադամ Շիֆի գրասենյակն է, երեկ սկսվել էր ավտոերթ, հանրահավաք, իսկ այնուհետև նաև ուրեմն նստացույց, ամբողջ գիշեր մեր տասնյակ հայրենակիցներ ուրեմն գտնվում էին այստեղ, և այսօր շարունակվելու է երեկոյան տեղի ունենալու հերթական հանրահավաքը, հիմա այստեղ են նաև Պարքեր Սրբազանը և դակտեր Մեսրոպյանը։ Եթե մենք չպայքարենք ցեղասպանության ճանաչման համար, ոչ մի քիչու չի ճանաչում։ Եթե մենք դի շարունակենք այս ճանապարհով, եթե մենք չպայքարենք Արցախի ժողովրդի իրավունքի անկախության համար, ոչ մի քիչ չի ճանաչում։ Այո, այսօր օրենսական բան է ցեղասպանությունն է կարող, բայց մենք դի պայքարենք, որը շատ լավ կլինի, եթե նույն օրը պայքարենք Բեռլին, Լոնդոն, Փարիզ, Ամստերդամ, Մոսկվա, Բյունոս-Այրես, Նյու-Յորք, Սրբազան, հարգելի բժիշկ, գիտեմ, որ հանդիպել եք գրասենյակի աշխատողների հետ, Երևանից փորձ է արվում, որպեսզի Ադամ Շիֆի հետ հանդիպեն կամ իրեն հրավիրենք, այստեղ ինչ առաջընթաց կա, ինչ կասեք։ Մենք մեր բաժնի մեջ վճռական ենք, փոքր զողություն այն, ինչ որ մենք կատարեցինք, նկատելով այն օրհասական բահը, ինչ որ Արցախի անվտանգության նախագահ Արայիկ Խալափյանը նկատեց, որ մենք այսօր արևից անցանք դեպի այն դեպքաժամ, որ ցեղասպանության եզրին կախվածենք ազգովի։ Մենք պահանջում ենք Ադամ Շիֆից, որը մեր ամենամտերիմ ամենահարազատ ներգայացիչն է այս հայահոց համայնքին, որ բոլոր միջոցները, որ ամերիկայությունը և մեր պետականությունը մինչև այսօր դիմաց են կամ փորձած են այն կոտրվաոճը, ճշմարտաբար ավարտում են այդ ժամանակն է, որ իսկապես ինքը գլխավոր է այն շարժումը, որում միջոցով մենք կբանաչենք իրեն ներգայությունը Հայաստանի մեզ, որ երթա և դեսնե Լաչինի միջանցքի այդ ահավոր վիճակը, ու ջիբաց բռնավետ ահապեգիչը ապությունը մեր ժիրով համաշխարհային բոլոր բերիքների գլխավոր գոչերը, որպեսզի համապատասխանական գործընթացները այսօր ինձ ինքին տված է այն իրավունքը, որ ինքն կարողանա հզորացած, որ իսկապես ոչ թե միայն դժվարությամբ, այլ դժվարությամբ Շիֆը նկատելով իր հանգամանքը, ունի այն գարեդությունը, որ ոչ թե միայն երթա, երթաների երբ ուսումնասիրել, հերը ես դեղ ամերիկայի մեջ, ներկայացնեմ մեր հատակի փոխստախարարության մեր դիպլոմատ, եթե նույնիսկ պետք է լա ջերմակ տան մեջ ներկայացնեմ, որպեսզի եթե կարևորություն կա, մենք քոնե ամերիկայի միջոցով այս շղթան գտնենք վասն ազատության և հարավության մեր ազգի, որը ապրեն մինչև այսօր ամուր հին ժամանակ են, աննկուն են, վճռական են, որը գարդայել է մեր կամքը, մեր ժողովրդի իսկական դիմակիցը։ Հանդիպում ստացվեց, թե չստացվեց, ինչ պատասխան ստացաք Շիֆի հետ։ Երեք շատ փորձեցին կոնվերս հետ հանդիպում, ինքը բառմեն կարելյություն նրանք երեն կոնվերսի ստացած, այդ ինքը չիմացավ, որ 24 շարք կարացում ճամ մենք էստերի չուտի ճամ, մենք աստեղարկանք են։ Եվ անպայման բիլիկան կոնվերսի մեզի հետ հանդիպում։ Այսօր մեզի դեղեկացությունք ես ու են ետ մեր ժամով, բիրի մեզի եվ կապատկանք։ Նստատը սպասում ենք թե ինդ մեյր Ժամը 6-ին։ Շիֆին
երթալով ոչ թե իրավիճակը մենք չենք անգամ որ քանդակով, բայց մեր pedagogan կերպարին մեջ կարի որ սրանք մեր փոխտակ կապված են։ Այդ իրենց մոզուկները, այդ իրենց համոզիչ ելույթները, այդ իրենց համոզիչները, նկատի ապոր վտանքը, որ մեր ժողովրդին դիմաց կանցնած է։ Եվ շիվը, բարալյալ մեր մյուս պարագամները կոնգրեսի և սենատի մեջ, մենք պահանջում ենք, որ իսկապես անձնավես երթանք և ասմանցը կրեն ես ամերիկյան կառավարության սենատորը։ Այո։ Շնորհակալություն։ Ինչ կոչ ունեք մեր հայրենակիցներին, որ եկեք մասնակցեք։ Արդյունքը գիտեք, ազգային գիտակցություն ունեցողները, Աշխանաբադի հայերը փոխան եւ մասնակցին, որպես իմաստիկ տեսնեն, թե առանց ինչ են իսկապես համայնքը փոխվի, մեկտեղված է միասնություն գա եւ բաղադրի մեջ բոլորս արդարություն ենք բացում։ Ես կարծում եմ ամեն մի հայ այսօր պիտի լինի իր հայրենիքի սիմվոլը։ Այո։ Բոլորս փոխանք, բոլորս Եկեք 245 East Olive Avenue Burbank Olive փողոցի վրա Olive եւ San Fernando տեսեք մեր հայրենակիցներից տասնյակ երիտասարդներ այստեղ են գիշեր անցկացրել Ադամ Շիֆի գրասենյակի մուտքի մոտ եւ Երևանից սպասում ենք արձագանքի շարունակվում է ժողովուրդ մի երկու խոսք ասեք որ այսօրվա ինչ ա լինելու հանրահավաք եւ այն լայվ ենք մենք հիմա Եթե հնարավորություն ունեք, թեկուզ 1 ժամով ներկայ գտնվելու, մի ալարեք, եկեք այդ 1 ժամը կանգնեք հենց մեր գործին։ Մենք ձեր կարիքն ունենք սրտանց։ Սպասում ենք բոլորին։ Այսօր ժամը 6-ին Բրբանկում 245 East Olive Avenue, նաև տարածեք խնդրում եմ այս վիդեոն, որպեսզի ավելի շատ մեր հայրենակիցներ իմանան սպասվող իրադարձության մասին։ Կուզեք մի բան ասեք աղջիկներ։ Yeah, please. So when in 1915 genocide happened, the world was silent, just like it's silent today. So 10 years down the line, 20 years down the line, 50 years down the line, when our children ask us, what did we do to prevent the Second Armenian Genocide? What did we do to support and help our compatriots? What did we do in this situation? So what are you going to answer to them? What would be your answer? Our answer here, we know what's going to do. We did something. We did what we could. We care. So ask yourself, do you care? Do you care enough to take time, show up, and voice the concerns, and try to help us, and do everything you can in this situation? Shunak Alson, thank you. Uzek Hosek. Կոչ արեք, հա։ Որթող կան մասնակցեն։ Ժամը 6-ին։ Այսինքն հիմա էլ կարող եք գալ, որովհետև այդտեղ շուրջօրյա նստածույց է, հա։ Շնորհակալ եմ։ Ժողովուրդ ջան, 245 East Olive Avenue, ուրեմն Olive փողոցի եւ San Fernando Road-ի Խաչմերուկում, այսպես ասեմ, կամ երրորդ փողոցի, քաղաքապետարանի հարևանությամբ այս շենքում է Ադամ Շիֆի գրասենյակը, ու այսօր տեղի ունենալու մեծ հավաք, ժամը 6-ին, բայց կարող եք ավելի շուտ գալ, որովհետև այստեղ 24 ժամվա ներկայացում կա։ Օ։ Ադամ Շիֆի դեմ։ Այո, պահանջում եմ, Ադամ Շիֆի դեմ, որ ես մի հատ բոլոր Ձեր անունն ինչպես է? Ժորժիկ, դուք եք միացել ցույցը։ Շնորհակալ եմ։ Այո։ Մեր հայրենակիցները տունը նստելու փոխարեն կարող են մի քանի ժամով այստեղ գտնվել։ Այդ Սակ մի բան ասես, չէ՞։ Խոսեք դուք։ Մի հատ դու երեխեքին ասա, օրդոր։ Ահա։ Աստիկ կարեք նա։
գալիս եմ փաբը պետքամ նեյ մանու մեծ ու փոքր պետքամ հավաքվեն իր դոկտորին մի գրոս դիաս դիչ մտի շատ ան գորդն ու փողը ցաղը տարեցի հավաքվեն մնացան բարձր ուշտան Это арсе. А если мелю маму, там мне кидать за того, я её. Я там где Адам здесь, я тебе есть эти шины. Угу. Мезле там мне чуть айфон, мне нужно наш. Егас. Некек. Այսքան ժողովուրդ ջան, կհանդիպենք ժամը 6-ին այստեղ, նորից տարածեք, խնդրում եմ տարբեր խմբերում, Ամերիկա հայության, Գլենդելի հայերի, Բրբենքի, Նորթ Հոլիվուդի։ Այսօր միակ բանը ոչ կարող եք օգնություն ուղարկել Արցախ, ոչ կարող եք փող ուղարկել, ոչ էլ կարող եք գնալ կռվել։ Եթե ուզում եք օգնեք, էսի լավ առիթ է, սա լավ առիթ է, որ գաք այստեղ մի քանի ժամով։ Այսքանը մի քանի ժամից նորից կկապվենք։ Տարածեք, խնդրում եմ։